Բարի կեսօր, եթերում ՄՈԱՄԲԵ-ն է հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Ազգային շարժման պայքարի նոր փուլը, այս փուլը կուսակցության առաջնորդները անվանել են զանգվածային հացադուլ։ Հացադուլը մեկնարկել են ազգային շարժման կենտրոնական գրասենյակի մոտ։ Կուսակցության բակում 4 վրան է տեղադրվել, որտեղ հացադուլավորները ներկա են և բողոքի այս ձևով պահանջում են ազատ արձակել Միխայիլ Սաակաշվիլիին։ Հացադուլի մասին հայտարարել է կուսակցության նախագահ Նիկա Մելյան Ռուստավելի պողոտայում կայացած հանրահավաքում իր ելույթի ժամանակ։ Բացի այդ, հավելել, հացադուլը կշարունակվի այնքան ժամանակ, քանի դեռ Միխայիլ Սաակաշվիլին ազատ չի արձակվել։ Միխայիլ Սաակաշվիլի նյարդաբանը ծանոթացել է վերջինիս առողջական վիճակին, Էմպաթիա կենտրոնի տնորեն Օթար Թոիձեն գտնում է, որ նախկին նախագահը պետք է բուժումը շարունակի մասնագիտացված հաստատությունում, բժիշկն ասում է, որ Սաակաշվիլին պետք չի, որ նա մասնակցի դատավարությանը։ Այսօր քաղաքային դատարանում կկայանա Միխայիլ Սաակաշվիլիի դատավարությունը, գործը վերաբերում է սահմանն ապօրինի հատելուն։ Անձամբ Սաակաշվիլին կմասնակցի թե ոչ դատավարությանը դեռևս անհայտ է, կախված է նրա առողջական վիճակից։ Ինչ վերաբերում է մեղադրանքին, ապա ըստ Բեկա Բասալայայի մեղադրյալի կողմից սահմանն ապօրինի հատելու դեպքը չի կարելի որակավորել որպես հանցագործություն, ուստի այս գործը նույնպես քաղաքական դրդապատճառներ ունի։ Նախագահական նստավայրում քաղաքական հաշտեցման նպատակով շարունակվում են կուսակցությունների հետ հանդիպումները։ Վաղը նստավայր կհյուրընկալվեն հանուն Վրաստանի կուսակցության ներկայացուցիչները։ Հաշտեցման առումով կողմերն ունեն իրենց նախապայմանները, ընդդիմության համար քաղաքական գործիչների դեմ գործի դադարեցումն է և Միխայիլ Սաակաշվիլի ազատ արձակումը, իսկ իշխող թիմինը արդարության վերականգնումը և գլխավոր ընդդիմադիր կուսակցության կողմից հանցագործությունների ընդունումը։ Այսօր արտահերթ նիստում 3-րդ ընթերցմամբ կքննարկվի խաղային բիզնեսի մասին օրենքի նախագիծը։ Նախաձեռնության համաձայն մարտի 1-ից խաղը կարգելվի 25-ից ցածր տարիքի քաղաքացիների համար, բացի այդ նաև կարգելվի մոլախաղերի գովազդը։ Արգելքները կսահմանվեն մոլախաղերի մուտքը միլիոնավոր մարդկանց համար, այդ թվում սոցիալապես անապահով անձանց, պետական պաշտոնյաներին և անհատներին, որոնք սև ցուցակում են հայտնվել դատարանի կողմից ընտանիքի անդամի դիմումի համաձայն։ Օրինագիծը կներդնի առցանց մոլախաղերի բիզնեսի հարկման նոր մեխանիզմ, որի հիման վրա էլ ոլորտի համար կբարձրացվեն հարկերը։ Վրաստանում օմիկրոնի արձանագրվելուց հետո մասնագետները հետազոտում են նրանց շփման շրջանակները։ Նրանց պարզաբանմամբ օմիկրոնը ավելի արագ է տարածվում, քան հնդկական դելտա շտամը, և որ օմիկրոնը հնարավոր է կանխարգելել պատվաստման բուստեր դոզայով։ Ինչ վերաբերում է այսօրվա տվյալներին, մեկ օրում արձանագրվել է 2739 դեպք, մահացել 52 պացիենտ։ Կորոնավարակի նոր շտամի օմիկրոնի տարածման պայմանավորված շատ երկրներում սահմանափակումներ են մտցվում։ Գերմանիայի կառավարությունը մի քանի օրից կհայտարարի նոր սահմանափակումներ։ Տեղեկությունների համաձայն նախատեսվում է հասարակական վայրերում մարդկանց թույլատրելի թիվը կրճատել, ինչպես նաև սկսել պատվաստանյութի խթաման դոզայի արշավ։ Իսրայելում օմիկրոնավարակակիր է մահացել, մասնակետների պարզաբանմամբ ունեցել է ուղեկցող հիվանդություններ։ Ներկա համաճարակաբանական իրավիճակից ելնելով, Իսրայելի կառավարությունը հայտարարել է պատվաստանյութի 4-րդ չափաբաժնի անհրաժեշտությունը 60-ից բարձր տարիքի քաղաքացիների համար։ Վրաստանում եղանակը խստացել է, ինչն էլ պատճառ է դարձել ճանապարհային սահմանափակումների։ Վրաստանի տարածաշրջանային զարգացման և ենթակառուցվածքների նախարարության ավտոճանապարհների դեպորտամենտի տվյալներով օթերևույթաբանական բարդ պայմանների պատճառով Վրաստանում երթևեկության սահմանափակումներ կան հետևյալ ճանապարհներին. ձյան պատճառով Կոբա Փարցխի Սիմանգլիսի Ցալկանինոց Մինդա ճանապարհին 110 կմ հատվածում արգելվում է կցորդների և կիսակցորդների և 30-ից ավել նստատեղով ավտոբուսների երթևեկությունը, իսկ այլ տեսակի տրանսպորտային միջոցների տեղաշարժը ազատ է։ Ճանապարհների դեպորտամենտից հայտնում են, որ ծանր օթերևույթաբանական պայմանների պատճառով ձյան առատ վատ տեսանելիության ցրտահարության Ախալցի Խենինոց Մինդա 90 կմ հատվածում արգելվում է կցորդների և կիսակցորդների երթևեկությունը։ Thank you.
Այս պահի համար այսքանը, կհանդիպենք ժամը 3-ին։